Գողջունենք ձեր բոլորը մեր աստակ օրաթերթի արցանց հանդիպման 18-րդն է այս եւ ինչպես գիտեք մենք պիտի վերսկսենք նորմալ եւ ասես ասած սովորական բանով գշրույթով գիտեք շաբաթ անցավ արդեն որ Ֆրանսիայի ձեռագույտը ուրեմն որոշում կայացուց թե ճանչնալ Արցախի անկախությունը, Արցախի հանրապետության անկախությունը։ Այս արդիվ մենք գհրավիրենք դոկտոր դասախոս պարոն Հարություն Գևորգյանը, որ պիտի ներկայացնի այս թեման Ֆրանսիայի ձեռագույտի որոշումի նշանակությունը։ Դոկտորը ունի ներկայացնե երկու բաժնով, առաջի բաժնով պիտի ներկայացնե կամ պիտի արժևորե եղածը, պատահածը, եւ անշուշտ պիտի խոսի ակնկալիքներու մասին այս որոշումի հետ առնչված։ Հեմացեր դե դոկտոր Հարութ Ֆրանսայեն, հրամեցեք։ Այո, ուրեմն գսեի երկու փուլով գուզեմ ներկայացնել այս հարցը։ Ինչպես Շանը քիչ առաջ նկատեց, ուրեմն երբ ծրագրած էինք այս խոսակցությունը ասենք, նկատի չէինք արած, որ ինչպես եմ Chambre des députés, այսինքն խորհրդարանն պիտի քվեարկեր այս կապակցությամբ, ուրեմն հետևյալ նորբությունը կա սենատի բարակային 300-ն ավելի սենատոր ներկա էին այս բարակային, այսինքն խորհրդարանի համար մինակ 185 անդամ կար 600-ի բրաբես, այսինքն մեգերորդ ազիվ ներկա էր այս անտիպման ժամանակ։ Սենատի բարակային հետաքրքրական այն է, որ ամբողջ կուսակցությունները, այսինքն ամբողջ ներկայությունը քվեարկեց եւ նկատեցիք, որ մեգոքի մինակ թեմ քվեարկած է, գերեւի Ֆրանս-Ադրբեջան ուրեմն բարեկամական խումբին նախական է, որ գերեւի քիշմներ վիճակի մեջ էր։ Ինչ որ է Քիշմը իմաստը գտնանք ամեն ինչ կապված է նախագահ Էմանուել Մակրոնի անձնական դիրքորոշումի, ասիկա առաջին գեդե որ գուզեմ շեշտել եւ երկրորդ հարցը որ ասոր ուղագի Թուրքիո եւ Ֆրանսիայի հարաբերությունները կամ ուրիշ ձևով ասեմ Էմանուել Մակրոնի եւ Էրդողանի ուղագի անձնական հարաբերության հարցը խառնուրդ մնե այսինքն անկարելի է բացատրել այս քվեարկությունները առանց նկատի առնելու ասենք անցյալը որ այնքան էլ հին չէ գուզեմ այս անցյալի մասին, որ ծևով խոմորը բادرաստեց։ Անցյալը հետևյալն է։ Նախ Ֆրանսիայի առաջնահերթը թիրքը գաբված ցեղասպանության վերաբերյալ ուրեմն օրենքներու, որ Ածեն 2001-ին եւ այլն շղթականության թեմ ուրեմն օրենք նույնիսկ եթե վերջը քվեարկված մեր Conseil constitutionnel բանը շեղյալ ամառած է ինչ որ է այս ամբողջը ուրեմն Թուրքիո մեջ քաղաքական շրջանակներու մեջ Էրդողանի գուսակցության մեջ բادرաստեց տշնամական վերապերում Ֆրանսիայի անտեպ ասիկա նկատի պետք է առնել Թուրքիան եւս նկատած է որ Էմանուել Մակրոնը անցամբ գրեթե ամեն տարի ոչ թե գրեթե ամեն տարի
ներկա եղած է մեր դարեգան ընտրիգի ամայնքի CCAF անունով de coordination des organisations arméniennes de France, ուրեմն ամեն տարի ընտրիգ մգա եւ ամեն տարի Էմանուել Մակրոնը ներկա է։ Բիդի ասեք ինչու ներկա է, հետաքրքրական է։ Իր մե առաջ ճիշտ է որ մեկ-երկու անգամ Ֆրանսուଆ Օլանդը ներկա եղած է եւս, բայց Էմանուել Մակրոնի բարակային սիստեմատիկ է, ամեն տարի ներկա է։ Alors, ասալ ասեմ, նախ իր սերունդը, ասալ կարևոր գետ է, իր սերունդը այերուն լավ գճանշնա, իր քանի մդերիմ ունի, որ հայ են, անունները չի պիտի դամ իմա այսօր, բայց մեկը մտավորական մնե, Էմանուել Մակրոնը դարիներով Esprit անունով անտեսիմը խմբակրության անդամ էր, եւ Պակրության մեջ բարձր բաշտոնյա մտավորական հայ մգա, որ ունետ շատ մդերիմ գաբեր ունի։ Ուրիշ անձեր կան, մեկ օքի գա, որ իր գուսակցության ուղագի վարչության անդամ է, Alfortville ծնած, որբեսի կաղապար ունենակ, եւ պաստապաններու շրջանակներու մեջ ալ մեկ-երկու կարևոր աստեցիկ մարդ գա հայ, որ ունետ շատ աջախ գանտիբի եւ գխորտակցին, ոչ մինագայերու վերապերյալ ընդանուր առմամբ ուրեմն երգիրի զարգացման հարցերու հետ կապված։ Ասիգա ուրեմն ասենք անսնական գետն է։ Մյուս գետը Ֆրանսայի թիրքորոշումի կապված նատոյի զարգացման։ Ինչպես գիտեք, դասնյակ դարիներով Ֆրանսան նատոեն դուրս էր եւ ներսը, այսպես ասեմ։ Ասիգա ուրեմն Շարլ դո Գոլի ավանդությունի հետ կապված է եւ ուրեմն Նիկոլա Սարկոզիի ժամանակ է 2008-ին գամինին, որ Ֆրանսան բաշտոնաբես վերադարձավ նատոյի ուրեմն ցանցին մեջը։ նատոյի բարակային Ֆրանսայի գողմե թիդված ուրեմն գասկնակ որ իրենց աբաովության կամ ինչպես եմ աշխարհի վրա իր թիրքը բայելու այսպես կարելի ասել նատոյի հետ կապված ուրեմն Էմանուել Մակրոնը եւ անշուշտ ամբողջ գարաբարությունը պաշտոնյաները եւ այլն շատ տշկո էին վերջին զարգացումներու եւ մասնավորապես Թուրքիո վերապերումը ուրեմն գրնամ այսպես ցանգել բայց ամենքնի դերյակ եք նորեն իշեցնեմ Լիբիո հետ կապված ուղագի ինչպես եմ ջնշումը ուժեղ ֆրանսական ռազմական նավիմը անտե որդերի ունեցավ գարձեմ մայիսի գողմերը երբ Լիբիո մեջ քիչմը լարված էր գացությունը եւ ժողովի տրվեցավ եւ այսինքն նատոյի ժողովի ժամանակ ազիվ 7 երգիր Եդ պան ամագիր ասենք ամագիր գտնվեցան ուրեմն ընդանուր առմամբ Ֆրանսայի թիրքը գապված Թուրքիո քաղաքականության միջին արևելքի մեջ բավական բան է ագասություններ կան այս ցանգին մեջ կրնամ ավելցնել գազի խնդիրը գիտեք Լիբանան անուղագի ցևով կապված է այս հարցին ուրեմն թուրքական նավերը որ եկան եւ սկսան փորել բնդրդուկ ընելու համար
ճուրերու մեջ որ միջազգային օրենքի իման վրա գբատկանին ուրեմն գամ Գիբրոսի գամ Ույնաստանին նկատեցիք որ Ֆրանսան ուրեմն քանի ռազմական նավ ղրգած է եւ նույնիսկ քանի օտանավ որ գտնվին հիմա Գիբրոսի օտագայանի վրա ուրեմն այս ամբողջ կուտակում է որ դերմը ասավ որ Ֆրանսան եւ Թուրքիան ուղղակի լարված վիճակի մեջ են ասալաբելցնեմ քիչմը բարձրություն առնենք հիմա ուղղակի այոյանքները որ Թուրքիո նախագահան ուրեմն ղրգած է Մակրոնին ասելով որ պետք է օկեբես բժշկվի եւ այլն եւ այսօր նորություն մնալավելցավ դերևս ժամանակ չունեցակ տեսնալու ըստ որ ուйս ունի որ Ֆրանսան շուտով կազատվի Էմանուել Մակրոնեն voilà ուրեմն գերեբագայք մտնոլորտը alors պիտի ասեք ինչքանով այս ամբողջը կապված է սենատին alors հոն է որ քիչմը բարձունք պետք է առնենք Ֆրանսան ժամանակին եղած է մեծ պետություն այսպես ասեմ puissance հիմա միջակ պետություն է բայց որոշ չափով ասեցություն մգբայ նախ որդև ինչպես գիտեք բանը Nations Unies-ներու մշտական անդամ է ապահովության խորհրդի անդամ է ասիգա կարևոր է Conseil de sécurité եւ երկրորդ չմոռնանք ատոմական ուժ ունի եւ Եվրոպայի մեջ այսինքն Եվրոմիության մեջ ավելի ճիշտ միակ երկիրն է որ այս բանը ունի այս արաբելությունը եթե կարելի է ասել ուրեմն Ֆրանսայի համար լա միջին արևելքը օրինակի համար նկատեցիք որ Ֆրանսան փորձեց Սուրիո մեջ քիչմը խառնվել նույնիսկ մասնավոր ուրեմն զորքեր ղրգած է որոշ զինամթերքով որ աստեցիկ են երբ այս տեպքերը սկսան եւ ստիպված եղան լալ մինագ երբ ամերիկացիները ելան եւ թուրքերը մտան Ֆրանսայի մեջ շատ թշկողություն բաժարած է այս ամբողջը եւ քուրդերուն խնդիրը Սուրիո ես քրդական շրջանը որ գամած քուրդերը շնորհիվ ամերիկացիներու եւ ֆրանսացիներու ստեղծած էին մեգենի մեկ ուրեմն անցավ մեծ մասամբ Թուրքիո պանիդագ ռանկիդագ այս գուդագումը ավելի Թուրքիո վերապերումը ուրեմն Դաեշի եւ ընդհանուր առմամբ այս բանը ապեգիչ խումբերու վերապերյալ այսինքն նույնիսկ զարմանալի էր երբ բادرազմը դեղի ունենար Սուրիո մեջ նկատեցիք որ քրեթե փոք չէ եղած Թուրքիո անտեպ ոչ NATO-են, ոչ Եվրոմիությունեն, մեն մարդ գիտեր, որ Թուրքիան ուրեմն վիրավորները կամ այսինքն ջամպաներ ամբողջ Եվրոպային կամ ուրիշ երկիրները էգող ապեգիչներու համար, որ Սուրիա գուզեին ներտալ եւ Ֆրանսան 2-3 հազար օքի ջամպայելավ բզդիկ բան չէ այսինքն Ֆրանսա բադակ 90% որ կացին եւ սկսան աշխատակցիլ ուղագի Թուրքիո հետ այս ամբողջ գուդագումը Ֆրանսային ամոզեց որ ուղագի վտանգավոր երկիր դարձած է Թուրքիան եւ եթե իմականք մեր
Ղարաբաղի այս պատերազմին առաջին երկիրներեն մեկը եղավ Ֆրանսա, որ բողոքեց այս իջներու Սուրիո կամ Լիբիո ապիգիչներու մասին, որ եկած են բայկարելու, ասիգա բարձ է, ուրեմն, voilà, մոտավորապես Ֆրանսան այլևս չի անտուրժեր Թուրքիո այս ագրեսիվ ճիշտ բառն է, որ գործածվի, քաղաքականությունը, որ գվարվի, ուրեմն որ գվարե այս շրջանը եւ հիմա ինչպես պիտի ընտանա խնդիրը ուրեմն երկու որոշումներ որ առնվեցան թե սենատ եւ թե խորհրդարանը նշանակությունը հետեւյալն է բարձ է որ նախագահի դիրքորոշումը իմացավ բայց եւս պետք է նկատի առնել երկու գործոն կարևոր գործոն նախ այգական ամայնքը որ գործ դարավ բարձ է մասնավորապես դեղական ուրեմն երեսփոխաններու սենատորներու եւ այլն որ ունեն գաբեր ունին ուրեմն ամայնքի անդամները ասիգա բավական կարևոր երկրորդ գարելի ասել որ Ֆրանսայի մեջ այսօր ուրեմն անդրային գարձիկ մգա որ անդարբեր չէ Ղարաբաղի պատերազմի ուրեմն այս փախստականներու կամ քարտականներու կամ հայ ժողովրդին որ ստիպված եղած է Աբաստանի, Լայաստան եւ այլն անդարբերություն չի գա գրնամ կոնկրետ ասել որ ավելի դառնա դասնյակ ուրեմն քաղաքներ գա Ֆրանսա դասնյակ գա բանը նանկային խորհրդարաններ որ մասնավոր բյուջե կվերգած են որբեսի օգնության կան իմնատրամի միջոցով Հայաստան Աբաստանած կամ Ղարաբաղ վերադարձող բնակչության համար եւ բզիկ գումար չէ 50,000, 70,000 եվրոյով է խոսքս ուրեմն գա ընդանուր շարժումը այսպես որ կբացատրե հիմա գրնանք սեբել այս երկու որոշումները իբրև նախապատրաստություն Ֆրանսայի աբակա շաբաթներու կամ ամիսներու քաղաքականության որ պիտի վարե Մինսկի խումբի մեջ voilà ասոր գուզեի կալ եւ քիչմը երկար էր բայց գարձեմ գուզեի մտնոլորտը դալ Ֆրանսան շատ գաբված է միջազգային օրենքին Պիտի ասեք շատ ռեալ պոլիտիկ չէ եւ այլն այս երկրի մեջ այս ավանդությունը գա Եվ նույն դիրքորոշումը ուներ, երբ մենք պիտի ասեի ավելի տրական վիճակի մեջ կգտնվեինք, այսինքն նախքան այս պատերազմը։ Ֆրանսան այն ժամանակ գբանջեր, ինչպես Ռուսաստանը եւ Միացյալ Նահանգները, գբանջեր, որ այերը վերադարձնեն այս 7 շրջան Այսօր ծևով իրականացված է ասիգա, բայց Ֆրանսայի դիրքը չէ փոխված, այսինքն միշտ միջազգային օրենքի իման վրա, հիմա ուրեմն խաղը որ պիտի սկսի, խաղը եթե կարելի ասել, սագարգությունները, քրեթե վստահ եմ, որ Ֆրանսան պիտի փորձե ոչ թե մինագա այլևս ուրեմն 10 եւ 11 դեկտեմբերին Եվրոմիության վարչապետ եւ նախագահներու ժողովը գա բավական կարեւոր է ուրեմն Ղարաբաղի հարցը հոն պիտի
Uragi gam an uragi ծևով պիտի ուրեմն խոսակցության նյութը լա, ինչ իմաստով։ Գրնա բադայիլ, որ առաջ դնդեսական արգելքներ որոշվին Թուրքիո դեմ, ասիկա բարձ է։ Օրինակի համար հարց մգար, գիտեք, որ Թուրքիան մինչև օրերս բան ունի, պայմանակիր մոունի, որ գրնա ապրանք փոխանակել եւ այլն, շատ սահմանապակ կամ առանց մաքսի, ասիկա կարևոր գետ է։ Եվ Աբանապար Եվրոմիությունը եթե որոշում առնե, պիտի առաջին դնդեսական բնույթ ունեցող բաներ որոշումներ պիտի առնե։ Իմագ լուր ունենք, որ Գերմանիան եւ Լեհաստանը շատ դակ չեն, բայց աբանապար ջնշում պիտի բանեցվի իրենց անտեպ եւ գրնա բադայիլ, որ երեկվա ուրեմն Մայք Պոմպեոյի հայտարարությունը ՆԱՏՕ-ի ժողովի ժամանակ, որ նույնպես Zoom-ով դեղի ունեցավ, երեք գիշեր, գրնա լալ, որ այս շատ ասենք բավական դաժան ելույթ Պոմպեոյի Թուրքիո դեմ իր ասեցությունը ունենա Գերմանիո եւ Լեհաստանի վրա եւ թիրքը փոխեն։ Իմանորեն Ֆրանսայի գվերատարնամ, աբանապար այս ժողովի ժամանակ Էմանուել Մակրոնը պիտի փորձե Եվրոմիությունեն լիազորությունը ստանալ, որ իրենց անունով եւս խոսի Մինսկի խումբի բանակցություններու ժամանակ, որբեսի ավելի գշիր առնե։ On est en porche on est borbedi dironena. Ima Fransայի գշիրը եւ Ֆրանսայի թիրքը ինչքանով գրնա աստել Մինսկի խումբի վրա։ Միս մինագը ճիշտ է, որ Ֆրանսան ի վիճակի չէ իմնական եւ բժշկական թիրքը արդյունք ցերծել, բայց լավ թիվանակեդեն եւ քանի կորձոններ կան, որ գրնան օգտագործվել։ Պիտի սկսեմ Ռուսաստանի հետ։ Ֆրանսան քրեթե բատմական ավանդություն ունի Դոգոլի ժամանակ այտնի երգիշեք ՆԱՏՕ-ն լավ եւ բավական լավ գաբեր բաձեր միության հետ։ Ուրեմն քիշմը այս թիվանակիդական ավանդությունը բայելով գրնա լալ, որ Ֆրանսան եւ Ռուսաստանը Ղարաբաղի ծրարի վրա ուրեմն միացյալ թիրքը բռնեն, գրնալալ զանազան բաժարներով վերջո Ռուսաստանին միջամտությունը վերջին բաուն նախքան ասենք զուտ ամբողջ Ղարաբաղի անեդանալը քիշմը չափազանցեն, բայց քիչ ուրեմն այս թիրքորոշումը իմա քիշմը չափենք իմա դերվույն վրան 2000 ռունին լավ ապահովություն կբային նկատեցիք, որ առաջին անգամն է, որ գտիդեմ ասիգա ռուսերը մարտասիրական կորց կդանին իվանտանոց մպացին մարտոց գոկնեն, որ վերադառնան, ուրեմն ասոր թարգմանությունը դամ իմ թարգմանությունս եթե հայ չմնա Ղարաբաղ ինչու զորք պիտի բային հոն իմաստ չունի, այսինքն եթե գուզեն ոտք մբայել հոն իմա այսօր ըստիված են Հայաստանին եւ Ղարաբաղին օգնել եւ իմ բանը եւ
հոնևոր ֆրանսական թիրքը եւ ռուսական թիրքը գրնան զուգատիբիլ Ավանապար ֆրանսացիները քանի մը պայմաններ պիտի սերուն, բայց գողորին որ այս պայմանները ընդունելի պիտի լան։ Վերադառնամ սենատի, նկատեցիք, որ սենատի բաներու մասին քրեթե չեմ խոսած մինչև հիմա, որև այնքան կարևոր չէ, բայց պիտի քանի մը գեդեր նշեմ։ Ուրեմն պատմական ժառանգությունը պետք է բայել, օքեյ։ Ուրեմն գիտեք որ ՅՈՒՆԵՍԿՕ-ի դոնորենուին Ֆրանսուի է, նախկին մշակույթի նախարարուին է, իրեն հետ ես անցամբ ժողով ունեցանք 10 օր առաջ, Պատրիկ Դոնաբեդյանին հետ եւ քանի ուրիշ անձերու հետ, որ բادվիրագություն մը պիտի փորձեն ղրգել շուտով Արիտ ալեղավ որ ջուլֆայի մասին խոսինք, այսինքն կերեսմանոց անշուշտ տեղյակ են եւ փորձեցին քանի անգամ երթալ ցախողեցալ։ Ուրեմն պատմական ժառանգություն վերադարձ ուրեմն Արցախի ժողովուրդներու որ աբաստանած էին Հայաստան, ասիկա Ֆրանսայի եւ քանի մը ելույթ եղավ։ Երրորդ ամենեն ասենք ամոզված մարդիկը եւ ունինք այսպիսի դիբարներ ուրեմն գբանչեն ամեն կարևորը Արցախի անկախությունը վերջապես այս բառը կործածեցի երկու լա խորտարան լա սենատ վերջավորությունը ասե Գրնանք խորիլ, որ Ֆրանսայի թիրքը Մինսկի խումբի մեջ լա կաչալերեր այս քաղաքական լավագույն լուծումը Մինսկի խումբի մեջ։ Հիմա այս ադուկ գեդի վրա 100% վստահ չեմ, որ ռուսերը պիտի ամացայնին։ Վստահ չեմ, բայց այս գեդի վրա անգարելի չէ որ Բայդենի ուրեմն նոր կառավարությունը ամոզվի որ լավագույն ծևն է այս հարցը լուծելու համար։ Երրորդ գեդը ասալ շատ կարևոր է Ֆրանսայի համար այսօրվա կցված ժամանակավոր կցված ինչպես եմ ջագադը այսպես ասեմ ժամանակավոր է այսինքն եթե օրենքի իման վրա աշխատենք երկու գետ կա մեկը տերմինասիոն խնդիրը այսինքն Ֆրանսայի թիրքն է հիմա ըստակ է որբեսի տեպի անկախություններ տա օտոդետերմինասիոն եւ բանը վերագազմագերբել ուրեմն բանը Լեռնային Ղարաբաղի դիտմամբ կսեմ Լեռնային Ղարաբաղի պաշտոնական սահմանները այսինքն ներառյալ Ադրուտ կամ ուրիշ տեղեր որ այս օրերուս Ադրբեջանի իշխանություններու կամ զորքերու բանի դագեն ըսկողության դագեն այո հիմա Էմանուել Մակրոնը 10 օր առաջ 12 օր առաջ ներկա էր Հայաստանի Նատրամի Ֆրանսայի մասնաճյուղի ուրեմն գետրոնը ուր երացայնով մենք ֆոնետոնի սիստեմով գաշխատենք դրամ կանկանագենք եւ գիրագի օրը որ վերջին օրն է 4 օր գդեվե այս գործողությունը ներկա էր եւ խոսեցավ ես անդամ եմ այս բանին 25 տարի է իվեր եւ ուրեմն երբ գխոսեինք ըստակ
նախ այդարարեց, որ Ֆրանսան պիտի օգնի, իմագ օգնությունը բավական սահմանապակ է, ընդամենը 2 օտանավ ղրգված է, քանի մը վիրապուժ մասնակետ եւ այլ զարկանա։ Աբանական է, որ Ֆրանսան պիտի աշխատի միջազգային լսենք NATO-ի աժանսներու կամ ոյեվեցեվով, որբեսի լուրջ, ինչպես որ հրավ Լիբանանի համար, լուրջ օգնություն եւ տրամ քիշմը օսի դեպի Արցախ եւ դեպի Հայաստան, որբեսի այս մարտոց սենք գյանքը շնորհքով վերա գանքնվի։ Այսպես է ընդանուր առմամբ վերլուծումը որ գրնամնել ասե։ Այո, կարևոր գեդերը որ գուզեի շեշտեցի, հիմա գրնանք ավելի մանրամաս մտնալ, եթե կպապակիկը։ Այո, շատ շնորհակալ ենք։ Հերթը ծերն է սիրելիներ, եթե գուզեք հարցումներ ուղղել, ահա կփորձեմ ձեզ դեսնել եւ կամ ձեր բարձրացնել, ինչպես որ կպապակիկ։ Պարոն ուրեմն Վիկեն համեցեք։ Շատ լավ, շատ շնորհակալություն, բարև սիրելի Լևոն։ Շատ շնորհակալություն այս հետաքրքրական եւ դերեկությամբ հագեցված տասախոսության երկու հարց Եվրոմիության դեկտեմբեր 10-ի կակատաժողովին ինչ հիմքեր կա խորելու որ Գերմանիան իր նախկին դիրքորոշումը պիտի փոխի եւ պիտի միանա Ֆրանսայի որբեսի Թուրքիո քաղաքականությունը գիտենք որ Եվրոպան հսկայական դնդեսական եւ ֆինանսական միջոցներ ունի որոնք եթե օգտագործվին գնան Թուրքիո իսկապես ծախսեն իսկ երկրորդ հարցս Ֆրանսա Ռուսաստան հնարավոր համագործակցության կու դերեկությունները ինչ հիմքի վրա են այս բարձրապես պրոյեկցիոն է թե գա դվյալներ որ ցույց կտա նման համագործակցության շատ շնորհակալություն շնորհակալություն Վիկեն Գերմանիո վերապերյալ քիչ առաջ ասի որ Գերմանիան եւ Լեհաստանը բանեն ասենք այսօր ռուս շատ դակ չեն ուղագի որոշում առնելու համար բայց քանի մը երգիր գա գրնամ իմացանգե վագան գադրած են ուրեմն Պեյբա Հոլանդա շատ իրենց խորտարանն քվեարկությունը հրած է շատ տաժան կնատադելով Թուրքիան եւ Ադրբեջանը Բելգիան նույն վիճակի մեջ է ամենեն ծայրահեղը գասկաչիգա Օստրիո վարչապետն է գուդագում գա այսպես եւ Ֆրանսայի հետ Իտալիան եւ Իսպանիան ամացայն է Մալտան անշուշտ Ուինաստան անշուշտ Գիբրոս անշուշտ ուրեմն ուլիսին ժողովը դերի ունեցավ Կորսիկա ուր ներգային ուրեմն Եվրոմիության միջերգրական ծովի անդամները եւ ամբողջը գուդակված ծեր բանը Թուրքիո քաղաքականության ուրեմն արևելյան միջերգրական ծովի մեջ ասեր ամբողջ բանը եւ ասիգա բլոկ մնե որ Ֆրանսայի հետ պիտի երթա ուրեմն գերմանացիները բայց գիտեք ֆրանսացիներն ալակին դնդեսական շա ունին դերմա ասած է որ դնդեսությունը սահման ունի այսինքն արևդրականները մինչև որոշ ժամանակ գրնան աստել դերմը գուկա պետք է որոշում առնել դեսնանք հիմա
Եվ ավելցուցի նատոյի խնդիրը Մայք Պոմպեոյի հայտարարություն երեկվա տաժաներ անսպասելի էր ֆրանսիական մամուլը այսօր բավական դրսևորեց ասիգա հիմա Ֆրանսիայի եւ Գերմանիո միջև խնդիրը հետեւյալն է այսօրերուս երկու գշիր ունեցող երկիրներն են հիմա որ Բրիտանիային ազատվեցանք իրավես ազատություն է Եվրոպայի համար լավագույն բաններ որ գրնար բադայիլ մանավանդ հիմա որ բավական դերյակ են ինչքան համագործակցած են Թուրքիո եւ Ադրբեջանին է ինչ որ է ասիկա ուրիշ խնդիր է Ֆրանսան գարցեմ գրնա ջնշումի դակ տնել Գերմանիան այս ուղությամբ եւ oui ուրիշ բանի մասին գուզեի պատասխանել Տրամփի ժամանակ նկատեցիք որ ՆԱՏՕ-ի տերը Եվրոպայի մեջ քիչմը պես կարելի ասել եւ եվրոպացիները սկսան մտահոգվել իրենց ապահովության հարցերով Գերմանիո մեջ երկու դպրոց կա որ գշրված են մեկը որ ասենք ինքնապավ պաշտպանությունը եւ ասիգա անշուշտ Ֆրանսիայի թիրքն է մեծամասնությունը հարցիգա Գերմանիո մեջ մեկը ատլանտիստ թիրքորոշում ունի օրինակի համար պաշտպանության նախարարուին այսօրերուս որ պիտի աճորտեր բայց չի պիտի աճորտե դիգին մերկելին եւ ուրիշ մասը որ գզարկանա այսօրերուս որ ֆրանսիական թիրքի վրա է հիմա որոշեցին եւ ջնշումի դակ է միացյալ օտանավը ռազմել Գերմանիա Ֆրանսա ուրեմն հիմա Գերմանիան երկու լարի վրա է ինչու ՆԱՏՕ-ի վրա շեշտը գտնեմ Գերմանիո բարակային Թուրքիո հետ մինակ տնտեսական գործոնը չէ ՆԱՏՕ-ի խնդիրը գա եթե ՆԱՏՕ-ի զարգացումը քիչմը ինչպես ասեմ նվազեցնե այս հին մոդելը այն ժամանակ գրնա բադայիլ որ աշխատակցին Ֆրանսիայի հետ բարձաբես աշիվը բիդիանեն բիդինային ինչ է ամենեն տրագանը մի մորնակ որ Եվրոմիության մեջ կոնսենսուսի ավանդությունը գա եւ այլն եւ ասմակյուդ է որ երկիրը վետոմը մշտաբես բայ Բարաբես անգլիացիները ասիգա գնային, բայց այս բարակային ոչ։ Հիմա Ֆրանս-Ռուսի, ուֆ, այո, նկատի պետք է առնել հետևյալը։ Bon, բարձ է որ Ռուսաստանը ուրեմն ռազմական գշիրը որ ուներ, մասամբ գործընծուցած է, գասկած չի գա, ավելցնենք նույնիսկ որ կոնե այսօրերուս նույնիսկ Թուրքիո հետ կապված հարց ունի այսինքն որոշ արտի զենքերու արչև քիչմը հետ մնացած է Ռուսաստանը եւ նորություն է անագնկալ մնե նույնիսկ իրեն համար ասիգա առաջին գեդը երկրորդ ակին հարց ունի Եվրոմիության հետ մանավանդ Ամերիկան մեկտի տնենք, որև մեծ մասամբ Եվրոմիության հետ է։ Եթե Եվրոմիության գշիր ունեցող երկիրը իրեն խոստանա կամ քիչմը ջամպան պանա Ռիմի խնդիրը ասենք աճողի քիչմը մերմացնել Բիելորուսիայի հետ կապված հարցերը մեղմացն է, որև կարևոր է, այդնի է, որ թուրսեն խաղցողներ կան, Հայաստան գսեն Սորոս, բայց Սորոս չէ, բանն է,
արևմուտքի խառնուրդը, որ գործե դասնյակ դարիներ է իվեր Ռուսաստանին դգարացնել, ուրիշ բան չէ։ Ուրեմն քանի մկարտունի Ֆրանսան լեզու գտնալու վերջի վերջո լա Ֆրանսայի համար, լա Ռուսաստանի համար, ասիկա քիչ առաջ չսի, բայց ըստակ էր, որ խոսքիս յետևը գար, ուրեմն Թուրքիո խանգարիչ տերն է, որ ասե, որ Ռուսաստանի համար խաղալիք չէ հիմա, լուրջ վտանգ է։ Հիմա Ադրբեջանը ինչ եղավ, Թրքական զորք պիտի դեղավորվի հոն, ավանապար զորանոց մեր պիտի ստեղծեն, գերևի բիդակ մը պիտի տնեն, որ Ղարաբաղի ապահովության եւ այլն համար զորք կդեղավորեն, ռուսերու համար գլխուծավ է։ Եթե Թուրքիո դեմ գործագից մը գտնան Եվրոմիության մեջ, մանավանդ Եվրոմիությունը կարողանա ներկայացնել Մինսկի խումբի մեջ, այն ժամանակ ուրեմն հասկացար, որ ամբողջ դվյալները չունիմ, բայց բան է, գործեմ վերլուծել, գերեւի ամբողջ դվյալները չունինք։ Լավ, շնորհակալություն, բարոն Արա, Սայեղ, հրամեցեք, եթե ձեր միկրոֆոնը բաց է, հրամեցեք։ Բարև ձեզ, ես Լեհաստանեն կխոսեմ, միայն ուզեմ հիշեցնել, որ ինչ որ հիշվեցավ Գերմանիա եւ Լեհաստան, այո, շատ համաձայն չեմ, այսինքն գարձիկին, որ Լեհաստան ներկայիս կարողանա, ասենք, համոզվել, մանավանդ որ Լեհաստան այսօր շատ սերտ ռազմական հարաբերություն հետ, Թուրքիա, Հունգարիա, Լեհաստան շատ սերտ ռազմական հարաբերություններու մեջ են, ծրագիրներ ունեն եւ այլն եւ այլն։ Ասի մեկ, երկրորդ Լեհաստանը Թուրքիա գտիդե իբրև ՆԱՏՕ-ի մեծակույն եւ աբակայի ամենազորեղ, ասենք, անդամները մեկը։ Ամենից որ իր, այսինքն, աբակայի ռազմական դվյալներով, այսինքն, չեմ կարծեր, որ ներկայիս գարենա Հայաստանի համար ոյ մեկ զիջում ընել։ Ընդհակառակը կարծեմ, որ Գերմանիա կրնա ավելի համեստ լա այս մարզի մեջ, քան Լեհաստան։ Հոս կարելի է ասնել, որ ասենք Լեհաստանի դիրքորոշումը կարելի է փոխվել միայն, եթե ամերիկյան քաղաքականության կողմեն կանանչ լույս մտրվի։ Ամենից իր ասենք քաղաքականությունը մանավանդ Թուրքիո կամ միջին ընդհանուր առմամբ գախված է ընդհանրապես եւ միանշանակ ամերիկյան քաղաքականութենը։ Շնորհակալություն բարոն Արա, փորձենք հարցերը եւ փորձենք պատասխանները շուտ, այո, հասկացա։ Խդացնենք։ Այո, 100% համամիտ եմ, բարձաբես ճիշտ աս պիտի պատասխանի նախքան ծեր վերջին խոսքը, Եվրոմիության մեջ Լեհաստանը ամենեն մդերիմն է եւ ամենեն գապված ուրեմն Միացյալ Նահանգներու, անկասկած 100%, եւ բայց գշեշտեմ երեկվա ուրեմն Մայք Պոմպեոյի այդարարությունը Թուրքիո դեմ շատ ուժեղ, ավանաբար Լեհաստանին քիչմը խորիլ պիտի դա, voilà։ Ահա։ Բարոն Զավարյան CV, այդպես գտեսնեմ անունը, հարց կուտա անգլերենով, ես փորձեմ հայերեն ասել, որն է լավագույն լուծումը ըստ ցեզի Արցախի քոյադևման։ Okay, լավ, դեսա արծումը, ամեն բարակ միջազգային օրենքի իման վրա ուրիշ ճարտ չի գա, այսինքն միակ ծևը, որ կարելի է հիմա Մինսկի խումբի ոլորտի մեջ ասենք
մտցնել անկախության խնդիրն է ինչքան որ գիտեմ իրավապանական դեսանգյունով ուղղակի գաբել Հայաստանին անհնար է ասիկա բարձ է Բարոն Զավարյանը նաև նույն հարցերը գուդար, ուրեմն անկախությունը հռչակել Արցախի հանրապետության, թե Միացյալ Հայաստանի, թե բահել ինչպես որ է, արդեն կարծեմ պատասխանեցիք, շատ բարի, շնորհակալություն, ուրեմն հերթը ծերն է, դոկտոր Խաչիկ, հրամեցեք։ Շնորհակալություն, մինաս իրավ շատ հետաքրքրական էր լսել, նվերլուծումը շատ ամբողջական էր։ Մեկ կետ քիչմը գասկածիմ եւ ադոր համար հարց դիդամ ես անգամ վստահ չեմ որ ռուսական զին տեխնիկան ինչպես կսեն Հայաստանի մեջ այս բարակային մրցակցեցավ ավելի հագված եմ մտածելու որ այնինչ որ ունեին կամ գրնային պատերազմի տաշտին վրա տնել չի տրին բարձրապես որովհետեւ նաեւ Ռուսաստանը գուզեր ասիա Մաչեմ մտնել մանրամասնություն։ Այո։ Հիմնական, այսինքն գիտենք, որ ոչ սու 30-ները դրան, ոչ իրենց նշանավոր պաշտպանությունները կային, կգարձեմ, որ Ռուսաստանը մեկ կողմ ցկեց Հայաստանին եւ շատ սորավոր ջանջեց։ Բայց այդ չէ հարցը, հարցը հետեւյալն է, որ ինչով կարևորի ասիա։ Վաղ գնա Ռուսաստանը բոլորովին բամ մանել, չէ, ինչպես են ասմ հանել եւ Արցախի ժողովրդի բանջկին վրա Արցախը Ռուսաստանին բանը ռեֆերենդումով Ռուսաստան անշուշտ բան է ասիգա պոլիտիկ ֆիքսիոն է որտեղ Ադրբեջանի խնդիրը կա բայց նախընթացները կան չէ Աբխազիա, Հարավային Օսեթիա, Կրիմեա, աս բոլորը կան ասիկա գրնալա եւ մի մոնակ որ Ղարաբաղյան շարժումի սկիզբը ասած են եթե Հայաստանին չէ ուրեմն ուղղակի Ռուսաստանին բայց Ադրբեջանի կազմեն դուրս Զորավոր արգուման մոդելը ասիգա։ Ասիա գտանի մյուս հարցին, մենք ընդհանրապես շատ գնային, այսպես աշխարհակահները Ռուսիան ինչ կուզե, Թուրքիան ինչ կուզե եւ այլն, եւ մտածել, որ աս որովին կարեւորությունը ինչ է։ Եվ մենք կարծեմ չենք անդրադառնալ ինչ որ բادرեցավ այսօր Ֆրանսիայի մեջ, նույնիսկ եթե գործադիր իշխանությունը չի որտեղ մեծ հարաճ խաղացնել, չեմ ուզեր հաղթանակել, որովհետեւ բան չի թվի այսօրերուն ռիդիկյուլ չլացել որ հաղթելու ենք, արդեն բավականն ենք մեզի ռիդիկյուլի դակտրին։ Բայց շատ կարևոր քայլ առաջ դրված է, որովհետև եւ որ Արցախ 94-ին նստած էր բանակցության սեղանին վրա, հանգարց Քոչարյանի նորով բանակցության սեղանին դուրս տրվեցավ։ Ամբողջ խնդիրն է, ասիկա որ օրը պետք է քննվի, դեռ չէ քննված, լուր անցած է այսօր։ Այսօր ասցեվով գամած բանակցության սեղանին արժև գբերեն։ Հիմնական խնդիրը հետևյալն է, որ դակավին Հայաստանի մեջ եւ նայեցեք որ աս 44 օրերու ընթացքին Արցախի մասին սպյուրքի մեջ քաղաքական օրին առաջ շարժվեցավ քան թե 30 տարիներու ընթացքին, բայց Հայաստանի դիվանագիտությունը երբեք սպյուրքի ռազմավարական նշանակությունը լրջորեն ոչ լոզունգային իմաստով նկատի չունեցած։ Մեկ-երկու հայտարարություններ, մեկ-երկու հանդիպումներ, բայց երբեք չտեսած որ ահավասիկ հոս է, եթե լրջորեն դիվանագիտություն գոզենան, եթե ոչ խաղալ բանտեսպանադուն բանալով եւ պրոտոկոլներով ոչ թե 2009-ի պրոտոկոլներուն, այլ դիվանագիտական պրոտոկոլներուն յետևեն երթալ։ Այսքան բայց գուցե Ռուսաստանի մասին ասալիս վերլուծում Այո, շնորհակալություն դոկտոր Խաչիկ։ Այո, ամամի դեմ սկուշ պետք է լալ, նույնիսկ այսօրերուս լսեցի կանիմ արցախցի, որին Ռուսաստանի գաբվիլ, բայց հիմնական դարբերություն մգա Աբխազիան, Օսեթիան եւ Ռիմը ուղղակի ֆիզիկական գաբ ունին Ռուսաստանի հետ այս նորբությունը գա այերու համար ես կգասկածիմ որ բանը միջազգային սիստեմը ընդունի Մինսկի խումբի սիստեմի մեջ բոլորովին անհնար է այսպիսի բանը
եւ այսպես ասեմ, ինչ որ գործընծուցինք բանը ռազմական կետնի վրա, եթե իրապես լուրջ ջնշում գա եւ անորամար է որ շեշտը տրի Թուրքիո ջնշումի վրա, եթե լուրջ ջնշում գա անշուշտ Ադրբեջանի, լալ որ ինչ որ գործընծուցինք ռազմական դեսանգյունով քիչմը վերագանքնենք թիվանակիդությամբ, բայց անշուշտ բանը մեր թիվանակետները պետք է քիչմը շարժվին եւ գիտեք բանը մանեջմենտի խնդիր կա եւ մարդիկ նշանակելու եթե ասինչ գուսակցության գբատկանից կամ ոչ սերունդի հետ ալգաբված է քիչմը բարդ է այս ամբողջը բայց չեմ գիտեր եթե 10 առնենք այս դոխուր վիճակեն գոուսամ որը սկսենք իրապես բանը մարդիկ որտեղ նագել որ գիտեն աշխատել իրապես միջազգային փորձ ունին հասկացաք ոչ թե ես այսօր երուս օրինակի համար գսպարվիմ այս արցախցիներով որ Հայաստան կամ գվերադառնան կամ հյուրանոցներու մեջ են եւ այլն եւ առաջին բանը որ ռինգ հետեւյալն է ինչ գազնագերչական ինչ սիստեմ կա Հայաստան այս մարտոց անտեպը օքեյ երկու բան է շատ նախնական մեկը լավ Ղարաբաղի համար գազ էլեկտրականություն վճարել լավ Հայաստանի համար որոշ գումար դրամատրել ամեն ամիս եղածը ասե բայց գավառակ որ մագերբենք սիստեմը ուդելիք փաշխելու համար չկա դերույն վրան չկա նույնիսկ բան ընկերակցություն չկա որ ONG եւ այլն որ NGO որ գազմագերբված լան այս ուղությամբ լավ շնորհակալություն բարոն Շեխուկյան այո հարցումս ուրեմն քիչ աչսիկ որ Մինսկի խումբի ժողովներուն ընթացքին սաղարգություններ դերի պիտի ունենան ուրեմն սահմաններու մասին որևէ ակնարկություն ունիք այսինքն առաջին ներկա սահմաններ երկրորդ Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզլղինի սահմաններ կամ ինչ որ ներկայիս Շահումյանի շրջանը կամ Քելպաչարի շրջանն է այդ սահմաններու մասին որևէ գարմիր քիծ գա Ագը գիտեք բայց պայմանակիր չէ լավ ժամանակավոր է Ֆրանսայի բարակային ասիգա գրնամ շեշտել Բիդի փորձեն վերագանքնել դալ ուրեմն բաշտոնական ուրեմն Լեռնային Ղարաբաղի բաները սահմանները այո լաչինի բարակային դարիները իվեր նույն բանը գոխոսվի որ ուրեմն միջանցքը պիտի բախվի արդեն քիչ թե շատ այսօրվա վիճակն է որ կարծեմ 5 կիլոմետր կա մոտավորապես եւ 3 քյուր ընդամեն պիտի մնա այս դպավորությունը ունենք Աբանական է որ ասոր շուրջ պիտի բանակցությունները դեղի ունենան եւ բարձ է որ եթե նախորդ դարիներուն տաններ որ քիչմը գծկծկեր ասենք որոշումներ Ճիշտ ագարակ թիրքի վրա պիտի գտնվի հիմա եւ Ադրբեջանն է որ պիտի փորձե անզիջող մնալ եւ անորամար է որ գողորին որ Թուրքիո եւ իր թեմը ուժեր միջազգային ջնշում բարդատիր է որբեսի քիչմը որ օկեբես հիմա ուղերնին բայտած է բան է էուֆորիա գսեն եւ
բանը պրոպագանդի դեսագելով գլուխ գործոց է գծածգեն իրենց կորուստները մոտավորապես գիտենք որ առնվազն 10,000 զինվոր գործընծուցին Հայաստանը 3,000 եւ այլն գծածգեն ասիգա եւ չխոսինք վիրավորներու մասին 20,000 վիրավորի մասին է խոսքը Այսօր շուրջ պիտի ելնա, այո։ Շնորհակալություն, Սիլվա, համեցեք։ Այո։ Նախ շատ շնորհակալ ենք Շահեգան զեկույցին համար։ Միայն ես հարցերս արդեն ներկայացվեցան դոկտոր Խաչիկը եւ բարոն Շխուկյանը ներկայացուց, բայց Ուրեմն մեկ հատ մնաց։ Չէ գուզեմ շեշտել Ռուսիո բարակային, որովհետև վերջերս որ Հայաստանի վարիչներ կացին Ռուսիա Մոսկվա ժողովի ընթացքին խոսքեր կային, որ ռուսական հպատակություն պիտի դրվի եւ նաեւ ռուսերենը երկրորդ pedagogan պաշտոնական լեզու պիտի դառնա։ Ասիկա անուղագիորեն դեսակմը էնկլեյվ ասկան Ռուսիո միացնելու անուղագի կապարը գար, ադիգա որքանով Շահեգանի մեզի հետակային անգախության հերանեկար գրնա ըլլալ երկրորդ վերջերներով գլեցվին մանավանդ այդ լաչինի անցքին մեջ ասիգա ով գրնա սանցել եւ հայ քերիներու հանդեպ ցուցադրվող այդ անմարտկային վերաբերմունքը որ միջազգային ինչ պրոցեդուր կորձընթացը գրնան գարելի է հետաբննել սանցելու համար ադրբեջանցիներու այս արարքները Եվ Արցախի անկախության բարակային ինչպես ասվեցավ սահմանները կարևոր են իրենք դիվանագիտական ջամփով փորձեցին վերստանալ ամբողջական Արցախը մեր բարակային մեր գործընթացած հողերը պիտի գրնանք վերստին ազատագրել դիվանագիտական ջամփով շնորհակալություն ինչ որ գվերապերի բանը Ակին տալ պիտի բացվի հիմա, ուրեմն բանը Ստրասբուրգ, բանը մարդոց իրավունքներու, տարաններու արչև եւ այլն, ուրեմն ինչ որ գվերապերի, ուրեմն չարկել ռազմական բանը, բادرազմի օրենքի բանը, ասիգա առաջին գետ, վերջը ուշարձաններու հետ կապված իմագ բավական նյութ գուդակված է ըլլա Ղարաբաղ ըլլա Հայաստան ուրեմն օմբուդսմաններու կողմէ բավական նյութ աբակեցին եւ այսօր իման վրա է որ տադեր պիտի բացվին բայց ճիշմը փորձ ունենք Abanapar գրնա 5-10-15 տարի դեպել այս բաներ պիտի ցկցկվի եւ շատ սպասելիք չի գա միակ կոնկրետ բանը գրնա առաջ երտալ պայմանով որ Հայաստանը քիչմը օգնություն ունենա այս ուղությամբ եւ այս մարզի մեջ գարձեմ Ֆրանսան պիտի օգնե որը շատ ավելի փորձարու ասենք մասնակետ ունի այս ուղությամբ եւ գրնա օգտակար լալ ռուսական նայեցեք այո գպարտադեք Աբխազիայի հետ ուր ռուսական բան ունին պասպոր ունին Հայաստանի բարակային առնվազն կոնե 2 միլիոն օքի գերտան գուկան կամ մնայուն Ռուսաստան գտնվին եւ ռուսահբադագեն արդեն Հայաստանի մեջաբանական է որ մեկ մասը արդեն ունի շատ կարևոր չէ ասիգա շատ կարևոր չէ մեկ բան ասեմ ռուսերը օքեյ իրենց մեզի ցկեցին միս մինագը գարելի է այսպիսի բատկեր դալ ճուրը ցկեցին որ բարձրանա մինչև մերքիտը մոդավոր եւ երկիտին ասավ սին օքեյ հիմա շարժվինք
եւ որովհետեւ պիտի գործընծնենք մեր միակ բանը Հայաստանը պիտի անեդանար ուղագի ուրեմն Գարմիր քիծը on է երազած Հայաստանը ռուսերու համար դգար Հայաստան մնե ըստագ է ուժեղ Հայաստան չեն ուզեր եւ այս տեսակետով Ղարաբաղի ասենք Արցախի աբական part է որև եթե իրավես լուծվի գրնան գործընծնել կորձոնը բայց նուրբ է խաղը 4.5 տարին պիտի որոշվի եթե ռուսական զորքերը պիտի մնան կամ ոչ եւ երկու կողմերը պետք է այո ասեն Ադրբեջանը եւ իր բանը սյուզերենը Թուրքիան գրնան աշխատել մերժելու համար այն ժամանակ մինչ այդ ուրեմն գերեւի Ռուսաստանը շաբիդի ունենա նոր ասենք մոդել մշակելու համար որ մնայուն մնա եւ ինչու՞ չէ եթե Ղարաբաղը Արցախը անգախանա ով գարքիլե եւ զուտ իմ բադասխանը սեցեր արցումին ով գարքիլե որ արցախցիները որոշեն ռուս զորքեր բայել դիամույն վրան իրենց ապահովության համար այո եւ ասիգապան է երաս չէ շատ ընտագարակ շատ ռեալ պոլիտիկ մոդեցում է անկախություն եւ ռուսական զորքերու ներկայություն որպես երաշխիք այո ամեն բարակային անկախությունը Մինսկի բանի մեջ պիտի ալա եւ վերջը եթե անկախանան բարձաբես դերվուն իշխանություններն են որ պիտի որոշեն ինչպես պիտի գազմագերբեն իրենց ապահովությունը այո շատ լավ այսպեսով պիտի բավարարվենք եւ շնորհակալություն պիտի դոկտոր Գևորգյանին շնորհակալություն դոկտոր Արուտ այս համաբարփակ քեղեցիկ սահուն զեկույցին համար եւ անշուշտ շնորհակալություն պիտի ձեզ յուրաքանչյուրին որ ուշով հետևեցաք դոկտորի զեկույցումը արիթը օգտագործելով նաեւ եթե գուզեք եթե գարդուն եք հայտարարենք Քաշապտվա մեր հյուրը բիդելա դոկտոր Արմեն Մարուկյանը ուրեմն թեման բիդելա հողահավաքի առաջադրանքը միջազգային իրավունքի դեսանգույնեն Ուիլսոնի իրավարար վիճի 100-ամյակի առիթով ուրբաթ անշուշտ այս հայտարարությունը գրգին ձեր բոլորին գսպրեմ ուրբաթ 11 դեկտեմբեր այսինքն ճիշտ մեկ շաբաթ յետք այսօրվա բես բայց 1 ժամ ավելի կանուխ այսօրվա բես բայց 1 ժամ ավելի կանուխ լավ մինչ կալ ուրբաթ ձեր բոլորին կմաղթեմ կաճ առողջություն երջանկություն եւ ցտեսություն մինչեւ կալ ուրբաթ շնորհակալություն գրգին դոկտոր Արուտ շնորհակալություն ցտեսություն ձեր բոլորին ցտեսություն մերսի լավ եղեք մանավես Շնորհակալություն